Օրակարգի 22-րդ հարցով ձեր հաստատմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի կատարում ապահովող միջոցառմանի մասին N 1919-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Որոշման նախագիծը նախագծի ընդունումը բխում է Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մայիսի 7-ի թիվ 714L կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չզոհացման 17-րդ միջոցառման հաստատելու մասին որոշման պահանջներից, որի նպատակն է բարձր տեխնոլոգիական ոլորտի կազմակերպություններում կորոնավիրուսով պայմանավորված տնտեսական հետևանքների չզոհացումը։ Առկա իրավիճակում անհրաժեշտություն էր առաջացել նախարարության մի շարք ծրագրեր վերափոխել եւ իրավիճակին հարմարացնել, այդ իսկ պատճառով կառավարության այս տարվա պետական բյուջեով հաստատված գաղափարից մինչև բիզնես միջոցառման համար նախատեսված առկա ողջ չօգտագործված 888 միլիոն դրամի գումարը տվյալ որոշումը նախատեսվում է ուղղել 17-րդ միջոցառման իրականացման։ Աջակցության միջոցառումը կազմված է 3 դրամաշնորհային ծրագրերից՝ նորարարական, կայացած ընկերությունների եւ համաֆինանսավորման դրամաշնորհներից։ Նորարարական դրամաշնորհները նախատեսված են այն ընկերությունների համար, որոնք որ գրանցվել են Հայաստանի Հանրապետության տարածքում վերջին 2 տարվա ընթացքում եւ պլանավորում են եւ ունեն գաղափարներ պրոդուկտներ ստեղծելու հետ կապված, այսինքն ֆինանսավորում է գաղափարից մինչեւ պրոդուկտ ստեղծելու process-ը։ Կայացած ընկերությունների համար դրամաշնորհ նախատեսված է այն ընկերությունների համար, ովքեր որ 2 տարուց ավել են գործում Հայաստանի Հանրապետությունում, այսինքն գրանցված են 2 տարուց ավել ժամանակահատվածում, եւ մատուցում են ծառայություններ եւ պատրաստ են նաեւ ստեղծել պրոդուկտներ, այսինքն ֆինանսավորում է պրոդուկտ ստեղծելու process-ը։ Համաֆինանսավորման դրամաշնորհը նախատեսված է այն նորական ինժեներական տեխնոլոգիական ընկերությունների համար, ովքեր որ ներգրավել են ներդրումներ, եւ դրամաշնորհի միջոցով մենք համաֆինանսավորում ենք այդ ներդրումները 100%-ով, 100%-ի չափով, բայց ոչ ավել քան 30 միլիոն դրամի չափով։ Առաջին 2 դրամաշնորհերի համար ստացել ենք աննախադեպ քանակով հայտեր, 290 հայտից ավել, որոնք արդեն իսկ ամփոփման փուլում են։ Ներկայացված նախագծերը եղել են բազմազան, սկսած կրթական եւ առողջապահական ոլորտներից մինչեւ գյուղատնտեսական եւ ռազմաշինական ոլորտներին վերաբերող։ Եվ կառավարությունը տվյալ միջոցառումը իրականացնելով աջակցություն կցուցաբերի ոլորտի ընկերություններին մի կողմից, բայց նաեւ կխթանի նորական եւ ինժեներական գաղափարների իրականացումը Հայաստանի Հանրապետությունում, այսպիսով խնդրում եմ հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, իսկ երրորդի մասին կուզեի մի փոքր մանրամասնեիք, թիվան երրորդ միջոցառումը դեռ ընթացքի մեջ է, այսինքն այդ միջոցառումը մենք պլանավոր ենք ավարտենք դեկտեմբեր ամսին, այսինքն այս պայմանությամբ դեռ ստրուկտուրալներ չեմ կարող ներկայացնել։ Երրորդը համաֆինանսավորումն է։ Համաֆինանսումն, այո։ Իսկ հայտերի քանակ դեռևս չունենք, չգիտենք։ Առաջին 2 միջոցառումների մասով հայտերի քանակը 290-ից ավելի չէ։ Երրորդի մասով այս պայմանությամբ 2 հայտ ստացել ենք, բայց համոզված եմ, որ դեռ կստանանք։ Շատ լավ։ Այս գումարի չափը ենթադրվում է, որ սպառվելու է ամբողջությամբ այս տարի, պարոն Մելիքյան։ Այո, այո։ Կներեք մի հատ ճշտում, երրորդի մասով 5-ը միջոցը, 5-ը հայտ ենք արդեն ստացել, այո։ Նախատեսում եմ, որ ամբողջ գումարը կսպառվի, իրականում այդ 290 ընկերությունից անկախ ժյուրին արդեն իսկ շատ բարձր գնահատական են տվել 70-ից ավել ընկերություններին, ու եթե մենք բոլոր 74 ընկերություններին ֆինանսավորենք մեծ հաշվով, արդեն մոտ
270 միլիոն դրամով կանցնենք այս 880 միլիոն դրամի 888 միլիոն դրամի շեմը, այսինքն մենք հետագայում գուցե նաև առաջարկություններ ներկայացնենք, բայց ինչ որ բյուջե նախատեսված էր, չէ՞, ծրագրի համար 888 միլիոնը նախատեսված է, այո, այսինքն առաջին միջոցառման համար 330 միլիոնը, չէ, 888 միլիոնը վերաբաշխում է, բայց դրանից առաջ ինչ որ բյուջե նաև նախատեսված էր այս ծրագրի համար, հա, այո, այո, այդ շատ լավ։ Հարցեր, խնդրեմ, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ, հարցը ավելի շատ վերաբերում է հենց արդյունքային ցուցանիշներին համապատասխանող վերաբաշխում անելուն։ Այն ցուցանիշները արդյունքային, որ այստեղ գրված են, հատով քանակական ցուցանիշների մասին է, և յուրաքանչյուր տեսակի դրամաշնորի չափի արտադրյալների հանրագումարը ստացվում է 880 միլիոն դրամ, ստացվում է, որ այստեղ 8 միլիոն դրամով ավելի է հանրագումարը նույնիս հավելվածներում, առաջարկում ենք ուղղակի ճշտել դա։ Շատ լավ։ Այստեղ ավելացնեմ մի բան, մեծ հաշվով 880 միլիոն դրամը նշված է երկու պատճառով, մեկը նաև, որ նախորդ ծրագիրը, որից որ վերաբաշխում ենք կատարում, գաղափարից մինչև բիզնես, չօգտագործած գումարն է 880 միլիոն, այսինքն 888 կներեք, այսինքն որպեսզի նախորդ ծրագիրը փակենք զուտ ֆինանսական տեսանկյունից, դրա համար ենք 888-ը նշել ստեղ, բայց նաև, ինչպես նշեցի, ստացված հայտերի քանակը, որոնք որ դրական կամ բարձր գնահատական են ստացել, ավելի շատ է, քան ասեմ, մենք ի սկզբանե նախատեսում ենք, դրա համար կարծում եմ, որ այս գումարն էլ մենք կարողանանք օգտագործենք։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, հաջողություն մաղթենք բոլոր մասնակիցներին, և հուսանք, որ իրապես արդյունքները մեզ կզարմացնեն։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը, դեմ չկա, նախագիծն ընդունված է։